Շարունակում ենք աշխատել առաջինի ուղիղ եթերում ես Ժիրայր Ոսկանյանն եմ, թողարկման այս հատվածում առադառնալու եմ մի քանի քաղաքական ուժերի արձագանքին, որոնք խոսել են Եվրախորհրդանի կողմից Հայաստանի վերաբերյալ ընդունված բանաձևին, կխոսենք նաև Թուրքիայի և Ռուսաստանի փոխարտ գործնախարարների հանդիպումից, որոնք չեն շրջանցել նաև Հայաստանին։ Եվ այսպես, հանուն հանրապետության կուսակցության փոխնախագահ քաղաքագետ Ռուբեն Մեհրաբյանի կարծիքով Եվրախորհրդանի ընդունած բանաձևը պատմական է։ Նրա խոսքով Եվրամիությունը մինչև 2030 թվականը անդամակցելը պետք է լինի ռազմավարական նպատակ, որին պետք է ենթարկվեն հետայսու մեջ ներքին ու արտաքին քաղաքական բոլոր օրակարգերը։ Այո, այս հարցում երեք ուսակցությունները ֆիքսում են իրենց համախոհությունը և պատրաստականությունը հայտնում հանդես գալ միասնական դիրքերից։ Ուզում եմ նշել, որ այս ասուլիսը կազմակերպելու մասին մտահղացումը ծագել է դեռ 3 օր առաջ, երբ դեռ չկար ոչ երեկվա ընդունված այդ իրավ պատմական բանաձևը Եվրախորհրդարանի կողմից, երբ չկար բնականաբար այսօրվա վարչապետի հայտարարությունը, գնահատականը այդ ուրեմն բանաձևի նկատմամբ այս դիրքորոշումը, այսպես ասենք, ետվել է վաղուց, քաղաքական կոնսուլտացիաները երեք քաղաքական կուսակցությունների միջև ընթանում են այս հարցի շուրջ պերմանենտ ռեժիմում։ Քաղաքական երեք ուժեր այսօր մամուլի ասուլիս են տվել ողջունել Եվրախորհրդանի բանաձևը, փաստել, որ Հայաստանի ուղին Եվրոպան է։ Հանրապետություն կուսակցության նախագահ Արամ Սարգսյանը կարծում է, թե դեպի Եվրոպա գնացող Հայաստանի վրա հարձակվելը անհամեմատ ավելի բարդ է լինելու Ռուսաստանի և Ադրբեջանի համար։ Նրա խոսքով ցավոք սրտի ոչ ռիսկային տարբերակ անկախություն ունենալու չկա։ Ռուսաստանը Հայաստանից պարանջում է նոյեմբերի 9-ի փաստաթղթին 3-րդ կետը, և Ռուսաստանը անկլավների մասով դեռ 2020 թվականի նոյեմբերի 9-ի փաստաթղթում կետել էր գրել, որոնք մեծ դժվարությամբ կարողացել է հաղթահարել այն ժամանակվա պաշտպանության նախարար Տոնոյանը, բանակցելով Ռուսաստանի պաշտպանության նախարար Շոյգուի հետ։ Բայց դրանից հետո միևնույն է, Ռուսաստանն ասում է, այդ թեման կա և այդ թեման ուժի մեջ է։ Հետևաբար Ռուսաստանի հետ լինելով Հայաստանի ամբողջ սահմաններում կանգնելու են ռուս խաղապահները, զվարթնոցում լինելու են ռուս խաղապահները, Հայաստանի սահմանով Թուրքիան ու Ադրբեջանը դեպի Նախիջևանից դեպի Ադրբեջան են գնալու ռուս սահմանապահների վերահսկողությամբ, իսկ այդ նշանակում է, որ Հայաստանը դեֆակտո գոյություն չունեցող պետություն է։ Սա իմ համար ամենամեծ ռիսկն է։ Չկա ավելի մեծ ռիսկ, քան սեփական պետականությունը կորցնելը։ Նորից պիտի ցիտեմ եղբորս, ինքն ասում էր, որ տարածքներ կարելի է կորցնել, պատմությունը ցույց տվեց, որ տարածքներ կարելի է նաև գրավել, անկախությունն է, որ որևէ պարագայում կորցնել չի կարելի, հենց կորցրեցիր, դրա ետ բերելը գրեթե աննարին է դառնում։ Այդ Քրդստանը ձեզ օրինակ, տեսեք 60 միլիոնից ավել քրդեր են աշխարհով մեկ ու չեն կարողանում պետականություն ունենալ, մեկքան տարի պայքարում են։ Արամ Սարգսյանը նշել է, թե Եվրամիության անդամակցության թեկնածուի հայտն այն եզակի հնարավորությունն է, որը կարող է պաշտպանել Հայաստանի անվտանգությունն ու տարածքային ամբողջականությունը։ Նա նշել է, թե պետության համար մեկ երաշխիքն իր բանակն է, բայց մեզ գործընկեր է պետք։ Բայց այսօրվա ռազմաքաղաքական բալանսի պարագայում գեր կարևոր է դառնում մեր համար արտաքին քաղաքական աջակցությունը։ Մենք գտնում ենք, որ դեպի Եվրոպա գնացող Հայաստանի վրա հարձակվելը անհամեմատ ավելի ծանր ու բարդ է լինելու Ադրբեջանի ու Ռուսաստանի համար, որովհետև հակառակ պարագայում իրենք ասում են, իրենք հարձակվում են Հայաստանի վրա, ով 90-ական թվականներին իրենցից տարածք է խլել, իսկ հիմա իրենք հարձակվելու են Հայաստանի վրա, որը դեպի Եվրոպա է գնում, և իրենք այդ առումով հարձակվելու են քաղաքակիրթ աշխարհի վրա։
Եվ այս առումով Եվրոպան շատ կարևոր է նաև, որովհետև Եվրոպան ճանաչում է Հայաստանի սահմանները, Եվրոդիտորդները այստեղ 2021 թվականից հետո խաղաղության լուրջ հնարավորություն տվեցին եւ սահմաններին լուրջ ընդհարումներ չեղան, իսկ մեր ռազմավարական գործընկերը այդպես էլ չճանաչեց մեր սահմանները, հետեւաբար այն ինչ որ այսօր վարչապետն ասում էր, այդտեղ քննարկման թեմա էլ չկա, այդտեղ ուղղակի քննարկման թեմա չկա. Որովհետև մեզ գործընկերներ են պետք, մեր այսօրվա իրավիճակում խնդիրները ավելի լայն քննարկման կամ արտաքին քաղաքական դաշտ մտցնել է պետք, եւ այդ առումով մեր գործընկերը միայն Եվրոպան, մեր ռազմավարական գործընկերը մեր սահմանները չի ճանաչել, չի ճանաչում, Եվրոդիտորդները Հայաստանում են, հետեւաբար մեր ուղին դեպի Եվրոպա է, ու պարկ ասո Եվրոպան այդ առումով երեկ իր ընդունած որոշմամբ ասեց, որ ինքը պատրաստ է ու մեր կողքին է։ Ասուլիսին մասնակցող Եվրոպական կուսակցության նախագահ Տիգրան Խզմալյանը նշել է, թե Հայաստանը պատմական ժամանակներ է ապրում, 200-ամյա ռուսական լուծն ընկնում է հայ ժողովրդի վզից։ Ես հատուկ ուշադրություն եմ ուզում հրավիրել այն հանգամանքին, որ Եվրոխորհրդարանի բանաձևի առաջին իսկ տողերում, առաջին իսկ գետի մեջ նշված է Արցախի և արցախահայության հարցը որպես մարդկային իրավունքների, որպես ազգի իրավունքի խնդիր, և սա պատասխան է նրանց, ովքեր մեր երկրում և դրսում փորձում են ներկայացնել Արցախը որպես գին ժողովրդավարության դիմաց։ Մենք երբեք չենք ընդունի նման հարցադրում, և մենք երբեք չենք հաշտվի այդպիսի մենք և ստոր հակադրությանը։ Երկրորդը, ես ուզում եմ ուշադրություն դարձնել և հրավիրել ձեր ուշադրությունը, որ Եվրոպական խորհրդարանի բանաձևի տեքստում ուղիղ նշված է Ռուսաստանը որպես Հայաստանի գլխավոր թշնամին և խոչընդոտ մեր, ոչ միայն մեր ევրոինտեգրման, այլ նաև ընդհանրապես տարածաշրջանային և միջազգային խաղաղության ճանապարհին։ Հանուն Հանրապետության կուսակցության նախագահ Արման Բաբաջանյանն էլ նշել է, թե Եվրամիության անդամակցության թեկնածուի հայտ ներկայացնելը միակ ողջամիտ քայլն է, որը կարող է Հայաստանի Հանրապետության երաշխիք դառնալ։ Մենք գտնում ենք, որ Եվրամիության անդամության հերանկարը համազգային, համաժողովրդական նպատակ և ռազմավարություն է, որից պիտի բխեն և ածանցվեն մեր բոլոր այլ նպատակներն ու ուրեմն օրակարգերը, կլինի արտաքին թե ներքին, և սա հնչվում է և քաղաքական, և տնտեսական, և ամենտանգային բովանդակ այն համախումբ հարցերին ու կարիքներին, որոնց առջև Հայաստանը կանգնած է, և վստահ ենք, որ այս նպատակի շուրջ մեր համաժողովրդական համախմբումը թույլ կտա հաղթահարել առկա մարտահրավերները, սպառնալիքները և այն բոլոր հիմնախնդիրները, որոնք մեր առջև կան այսօր, և դրանք շարունակում են լրջագույն ուրեմն պատասխանների են սպասում։ Շնորհակալություն։ Տիգրան Խզմալյանի խոսքով, վերջին տարիներին, երբ Հայաստանը քայլ էր անում դեպի արևմուտք, այդ քայլն ուղեկցվում էր 5-րդ Շարասյան հարձակումներով։ Իրականում, իհարկե, իրենք հոգեկան հիվանդ չեն, ես կարծում եմ, որ դրանք ցինիկ, նենք, ստոր մարդիկ են, ովքեր շատ լավ գիտակցում են, որ կատարում են թշնամու պատվերը, իրենք անշահախնդիր չեն, տարիներ շարունակ իրենք և իրենց տերերը շահագործում և չարաշահում էին արցախահայության խնդիրը և այդ մարդկանց մեր ազգի այդ մասի ճակատագիրը, և հիմա իրենք չեն ամաչում, չեն վարանում, չեն խորշում շարունակել խաղալ այդ մարդկանց ճակատագրի հետ, ցավոք սրտի որոշ մասը մեր հասարակության տրվում է այդ գայթակղությանը կամ
այդ կուտը ուտում է, ինչ կարելի անել, սա համակարգային հարց է, սա ոչ միայն մի քանի մարդկանց կամ ուսակցությունների հարց է, սա պետական հարց է, սա պետական անվտանգության հարց է, որոշ դեպքերում սա կոչվում է լուստրացիա, որոշ դեպքերում ելքերը շատ պարզ են եւ ակնհայտ։ Արման Բաբաջանյանը հավելել է, որ եթե Նիկոլ Փաշինյանի իշխանությունը հրաժարվի դեպի Եվրոպա շարժվելուց, ռուսները չեն էլ թողնի իշխանությունն առհասարակ գոյություն ունենա։ Սպառնալիքները, որոնք այսօր Հայաստանի առջև կան, դրանք ոչ միայն ներքին, ոչ միայն արտաքին, նաև ներքին քաղաքական բնույթի են եւ այն պատրաստությունները, որ որոշ քաղաքական շրջանակներ այս պահին ունեն, հենց նաև երկրի ներսում այս օրակարգով, արտաքին քաղաքական օրակարգով երկրի ներսում հեղաշրջում իրականացնելու նպատակ ունի, եւ մենք հասկանում ենք, որ Նիկոլ Փաշինյանը եւս գիտակցում է այն վտանգները, որոնք որ ոչ միայն պետության գլխին են, նաեւ իր իշխանության գլխին են, եւ հետեւաբար կասկած չունեմ, որ այն ընթացքը, որ ընտրվել է դեպի արևմուտք, Հայաստանի համար ուղղակի այլ ընտրանք չունեցող ճանապարհ է, որտեղ դրա այլ ընտրանքը Հայաստանի ուղղակի չգոյությունն է, եւ այստեղ երկրորդում եմ պարոն Սարգսյանին, մենք ուղղակի իրավունք չունենք այդ որևէ այլ ճանապարհ մեզ համար դիտարկել, իսկ ինչ վերաբերում 2013 թվականին, ես կարծում եմ, որ եթե մենք այն ժամանակ չհրաժարվեինք այդ օրակարգից, եթե տեղի չունենար սեպտեմբերի 13-ի այդ տխրահարճակ, սեպտեմբերի 3-ի այդ տխրահարճակ շրջադարձը, մենք չենք ունենա 2020 թվականի պատերազմ, առնվազն այն Հայաստանը, որը կարող էր արդեն գոյություն ունենալ 2020-ին, արդեն եվրոպական միության հետ մերձեցման եւ անդամության ձգտող, այդ Հայաստանի վրա չէին կարող հարձակվել։ Նախորդին էլ Հանուն Հանրապետության կուսակցությունը հայտարություն էր տարածել, նշել, թե արտաքին քաղաքական ու տնտեսական հարաբերությունները Ռուսաստանի Դաշնության հետ կառուցված են եղել կարճաժամկետ ու սխալ հաշվարկված ռազմավարության ու ակնկալիքների վրա, բերելով Հայաստանում ռուսական ներկայության ընդհանուր վտանգավոր ներսփռման, ռուսական ձևաչափերում եւ դաշինքներում Հայաստանի հնարավորությունների սահմանափակումների եւ թուլացման, ըստ այդմ, վերածվել են արտաքին աշխարհի եւ գործընկերների հետ նորովի հարաբերություններ կառուցելու ճանապարհին գլխավոր խոչընդոտի ու գոյաբանական մակարդակի ներքին ու արտաքին սպառնալիքի։ Կուսակցությունն արձանագրել էր, որ Եվրամիությանն անդամակցելու ռազմավարական նպատակը ոչ միայն լիարժեքորեն համահունչ է Հայաստանի տարածաշրջանում տևական, համապարփակ ու արժանահավատ խաղաղության հաստատման օրակարգին, այլև բխում է Եվրամիության ստեղծման հիմքում ի սկզբանե դրված գաղափարից ձևավորել ընդհանուր արժեքային հենք ու տնտեսական շահ, ինչի վրա հիմնվելով եվրոպական ազգերը հաղթահարեցին տարերով կուտակված սահմանային վեճերը եւ ազգամիջյան թշնամանքը երկու համաշխարհային պատերազմներից հետո։ Այժմ մեր եթերում կարճատև դադար է, որից հետո կհյուրընկալեմ իմ հաջորդ հյուրին։